Վերջերս Ուզբեկստանում տեղի ունեցել 9-րդ դարի խոշորագույն միջնադարյան գիտնականներից մեկի, մաթեմատիկոս եւ աշխարհագրագետ Ալֆեր Գանի անվան ֆիզիկայի միջազգային օլիմպիադան։ Հայաստանը ներկայացված էր ազգային պոլիտեխնիկական համալսարանի ավագ դպրոցի ֆիզիկայի օլիմպիադայի թիմով։ Մրցույթին մասնակցել են 19 երկրների 127 աշակերտներ։ Պոլիտեխնիկի ավագ դպրոցի սաները նվաճել են 5 մեդալ, 1 արծաթ, 4 բրոնզ։ Ինձ համար իրապես այսօր մեծ պատիվ է հանձնել մրցանակային մեդալները մեր հաղթող աշակերտներին։ Եվ ուզում եմ հատուկ շեշտել, որ հաստատի մեր 5 մասնակիցներն էլ բոլորն էլ մեդալակիրներ են, եւ դա եկեք համաձայնենք, որ շատ տպավորիչ արդյունք է։ Ավագ դպրոցի 12-րդ դասանի աշակերտներից Արտաշես Մկրտչյանը արժանացել է արծաթե մեդալի, իսկ նրա համադասարանցի Արմեն Եպիսկոպոսյանը եւ 11-րդ դասանի աշակերտներ Գրիգոր Հովանիսյանը, Գևորգ Զադոյանը, Հովսեփ Կարապետյանը բրոնզե մեդալների։ Ռեկտորի կողմից ապարգևատրվեցին նաև Պոլիտեխնիկի ավագ դպրոցի տնօրեն Ալֆրեդ Պետրոսյանը եւ փոխտնօրեն Խաչիկ Մանուկյանը։ Մենք այսպես էլ պատկերացնում էինք, որ մեր հաջողությունները պետք է տոնական միջավայրում նշենք, ընդգծենք, որովհետեւ կրթության ողջ հաջողության ընթացքը իրապես մենք ապրում ենք հանրակրթության հետ, եւ դրա համար շատ հաճախ հարցեր է առաջանում, ինչու Պոլիտեխնիկական համալսարանը ունի ավագ դպրոց։ Ունի ավագ դպրոց, որպեսզի ունենա լավ կարող պոտենցիալով դիմորդներ, ովքեր պետք է բարձրագույն կրթության ոլորտում շարունակեն այս հաջողությունները։ Ռեկտորն իր խոսքում նշեց, որ թիմին առաջարկել են ընտրել մասնակցության ձևաչափը։ Մասնակիցները կարող էին մեկնել Ուզբեկստան կամ էլ առցանց մասնակցել օլիմպիադային։ Օլիմպիական թիմը որոշել էր առցանց մասնակցել, իսկ թռիչքի համար նախատեսված գումարները որպես պարգև հանձնվեցին նրանց։ Տիգրան Ավինյանը հայտնեց, որ մրցանակները մեծ ձեռքբերում են համալսարանի համար այն փոփոխությունների շեմին, որոնք համալսարանում տեղի են ունենալու։ Նրա կարծիքով հնարավորություն կա էականորեն բարելավելու համալսարաններում տրվող կրթության մակարդակը։ Խոսքը չի գնում միայն տեխնիկա-տնտեսական, տեխնոլոգիական, լաբորատորիաների եւ այլ բաների մասին, խոսքը գնում է հենց բուն կրթության որակի մասին, հենց այն բովանդակության մասին, որը տրվում է համալսարաններում, եւ այո, համալսարանները պետք է աշխատեն իրենց որակի վրա։ Նա նշեց նաև, որ հիմա աշխատանք է տարվում դասախոսական կազմի աշխատավարձերի բարձրացման ուղղությամբ։ Գոր Վարդանյանի խոսքով, որպես փոքր պետություն Հայաստանը իր հաջողությունը կապել է գիտելիքի եւ դրա տված արդյունքի հետ։ Հայաստանից ուսանողների հոսքը կանգնեցնելու կամ դադարեցնելու համար ռեկտորի կարծիքով կրթական համակարգերը պետք է բերվեն պատշաճ մակարդակի եւ միջազգային կրթական հաստատություններից դասախոսներ ներգրավեն հայկական կրթական իրականություն։ Ստեղծենք այդ հնարավորությունը մեր հայրենիքում եւ ստեղծելու ճանապարհին վստահ եմ, որ շատ երիտասարդներ կընտրեն հայրենիքում կրթվելու ճանապարհը, իսկ առհասարակ դրսում կրթվել եւ ավելի մեծ պոտենցիալով նաեւ վերադառնալ հայրենիք, սա էլ է տարբերակ։ Բրոնզե մեդալակիր Արմեն Եպիսկոպոսյանը նշում է, որ հաղթանակը իր ապագայի համար շատ մեծ նշանակություն կունենա, որոշել է ֆիզիկայի ուղղությամբ շարունակելու։ Ապագայում կարող է ավելանալ նաև ծրագրավորումը, բայց հիմնականը ֆիզիկայի ուղղությունը։ Արդեն համալսարան ընտրել ես։ Մի քանի համալսարաններ ուղարկել եմ իմ ընդունելության համար թղթերը, Ամերիկայում են մեծ մասը, եւ եթե ընդունվեմ, ապագայում այնտեղ կսովորեմ, բայց տարբերակներ կան սովորելու։ Գևորգ Զադոյանը նշեց, որ արտերկրում է ցանկանում ուսումը շարունակել։ Նրա խոսքով թիմը կարողացել է պատվով հաղթահարել փորձությունը, ու դրանում մեծ ներդրում ունեն նաև ուսուցիչները։ Ուզում եմ դուրս ընդունվեմ, որ ավելի գորակել շարունակեմ ուսումս ու Հայաստանին ավելի շատ օգուտ տամ։ Ինքակեմն է բարդ օլիմպիադաներ, շատ հարցեր կային, որ շատ դժվար է։ Գրիգորը նախատեսում է ապագայում դասախոս դառնալ, հնարավորության դեպքում ուսումը կշարունակի Հայաստանում։ Կարծում ես, սա առաջին հաղթանակն է, բայց ոչ վերջինը։ Եթե Հայաստանում սովորեի, ուրեմն էլի ստեղ հենց Պոլիտեխնիկում եմ կշարունակեմ, բայց եթե հենց ուրեմն Մոսկվայի ֆիստեղ, որ մեր խմբակով ձգտում են գնալ։ Եվ հոգաբարձությունների խորհրդի նախագահը եւ ռեկտորը իրենց խոսքում նշեցին, համալսանի համար նոր փուլ է սկսվում, զարգացման ու տեխնոլոգիաներով հագենալու փուլ։